Քաղաքաշինության ուտյան եւ էկոնոմիկային նախարարները շրջվաճակած մի ղեկավարի ուղեկցությամբ մատաղիսում եւ Թալիշում ծանոթանում եւ գույքագրում են կրած վնասների չափը։ Գործնական առաջին քայլն արդեն արված է։ Մարտակերտում եւ մատաղիսում էներգամատակարարումն ապահովված է։ Աշխատանքներ են տարվում Թալիշի էներգամատակարարման համակարգի վերականգնման ուղղությամբ։ Ներկադրությամբ արդեն մենք վերականգնել ենք մատաղիս գյուղի էլեկտրասնուցման աշխատանքները։ Հիմա քննարկվում է արդեն Թալիշում աշխատանքների իրականացման համար շատ շատ ավնասվածքները նախատեսում ենք 10,000 վոլտ օդային գծի վերակառուցում վերանորոգումը, բայց այդ ունասվել են նաև Մարտակերտի ենթակայանից սնուցող մարաղաօդային գծը, որով սնուցում է մոտ 5-6 բնակավայրեր, որոշ օդային գծեր մեր կողմից չհաջողվի վերականգնել, որովհետև տվյալ հատվածները ռմբակոծում էին Թշնամու կողմից, բայց մի քիչ անդորն է մենք օգտագործեցինք և կարողացանք ապահովել էլեկտրականության մեր բնակիչների մեր տնտեսությունը։ Կառավարությունն օգտագործում է բոլոր հնարավոր միջոցները, որպեսզի օր առաջ հրետակոծությունից վնասված ենթակառուցվածքները վերականգնվեն։ Քաղաքաշինության նախարարության մասնագետներն էլ հաշվարկներ են կատարում, շուտով այստեղ շինարարական աշխատանքները կմեկնարկեն։ Ամենահրատապն ըստ Կարեն Շահրամանյանի կրթօջախների վերականգնումն է։ Մեր նախարարության 4 աշխատանքային խմբեր այսօր իրականացել են այստեղ աշխատանքներ, չափագրել բոլոր այդ հրետակոծության հետևանքներով հասված ավերվածությունները։ Ասեմ, որ արդեն Մարտակերտ քաղաքում արդեն տրվել են իմ կողմից հանձնարարական առաջին հերթին դպրոցի ապակիների տեղադրման աշխատանքները սկսել և մոտ առաջիկա օրերում արդեն դրանք սկսելու և ավարտելու են, որպեսզի դպրոցը արդեն պատրաստվի լինի ընդունելու աշակերտներին, որից հետո արդեն դրանք կամ դրանց զուգահեռ արդեն կերականացվեն աշխատանքներ շենքերի, բնակելի տների, տանիքների վերանորոգման, ապակիների տեղադրման և այլ վերանորոգման աշխատանքներ։ Մատաղիսում հիմնականում հրթիռակոծվել են բնակելի տներ, հասարակական նշանակության շենքեր ու շինություններ, Թշնամին զգալի նյութական վնաս է հասցրել տեղացիներին։ Պատերի ուժեղացման, տանիքների կառուցման ու այլ շինարարական աշխատանքների համար նախարարությունը բավականաչափ շինանյութ է ձեռք բերել։ Շինարարական կազմակերպությունները պատրաստ են արկակոծված բնակավայրերում աշխատանքներ իրականացնել։ Իմ կողմից ձեռք է բերել պայմանավորվածություն Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության նախարարի հետ, ով իր պատրաստակամությունն է հայտնել իրենց շինարարական կազմակերպությունների կողմից ձեռք բերել անհրաժեշտ քանակությամբ շինանյութեր և տեղափոխել Արցախ, և արդեն մեծ թափոկը սկսվեն աշխատանքները։ Ոչ մի խոչընդոտ մենք չունենք, մեր բոլոր կազմակերպությունները պատրաստ են լայնածավալ սկսել աշխատանքները, և շատ կարճ ժամանակում մեր այդ երեք բնակավայրերը բերել սովորական իրենց առօրյա կյանքին։ Մատաղիսիներից մի քանիսն արդեն վերադարձել են, սպասում են մյուսներին, վստահ են, կարճ ժամանակ անց կյանքն առաջվա պես կաշխուժանա։ Ինձ թվում ա կվերադառնան, որովհետև սաղնել ունեն իրենց աշխատանքը, իրենց տանջանքը, իրենց քրտինքը, մեզ նպատակներ ունեն բոլորն էլ, նույնն էլ մենք։ Ես երկրորդ անգամ եմ այս կրակի մեջ, երրորդ անգամ չեմ ուզում ընկնեմ։ Հունան Թադևոսյան, Մերուժան Հայրապետյան, Օր Լրատվականի համար։